Եվրախորհրդարանի կոռուպցիոն սկանդալը թափ է հավաքում, եւս երկու պատգամավոր կարող է զրկվել անձեռնմխելիությունից։ Համապատասխան պահանջ է ներկայացրել Եվրամիության օրենսդիր մարմնի մի շարք գործող եւ նախկին պատգամավորների եւ Կատարի իշխանությունների միջև կոռուպցիոն գործարքները հետաքննող Բելգիայի ոստիկանությունը։ Կաշառակերության մեջ կասկածվող եվրոպացի երկու պատգամավորների անունները պաշտոնապես չի հաղորդվում։ Ֆրանս պրես եւ Ռոյթերս գործակալությունների աղբյուրների համաձայն խոսքը Եվրախորհրդարանի իտալացի ներկայացուցիչ Անդրեա Կոզոլինոյի եւ բելգիացի Մարկ Տարաբելայի մասին է։ Վերջինս արաբական թերակղզու հետ հարաբերությունների հարցերով Եվրախորհրդարանի պատվիրակության փոխնախագահն է հայտարարել, որ ինքն անմեղ է։ Իրավապահների կասկածները հերքել են նաեւ նրա սոցիալիստ գործընկեր Անդրեա Կոզոլինոն։ Մամուլում Կատար Գեյթ անվանումը ստացած սկանդալը ծագել է անցած ամիս։ Բելգիայի իրավապահները պնդում են, որ Եվրախորհրդարանի մի շարք գործող եւ նախկին պատգամավորներ կասկածվում են Կատարի իշխանություններից դրամ և թանկարժեք նվերներ ստանալու մեջ։ Իրավապահներն անցած ամիս Բրյուսելում մոտ երկու տասնյակ հասցեներում խուզարկություններ են իրականացրել, դրանցում հայտնաբերելով ընդհանուր առմամբ 1 միլիոն եվրոյի հասնող կանխի գումար։ Կոռուպցիայի և փողերի լվացման մեղադրանքով ձերբակալված է 4 անձ, այդ թվում Եվրամիության օրենսդիր մարմնի արդեն նախկին փոխնախագահ Եվա Քելին, 44-ամյա հույն քաղաքական գործիչը Եվրախորհրդարանի անդամ էր վերջին 8 տարիներին, որպես Ռուսի փոխնախագահ նրա պատասխանատվության ոլորտում էր մերձավոր արևելյան տարածաշրջանի հետ կապերը։ Չնայած Կատարում օլիմպիական օբյեկտների կառուցման ժամանակ աշխատողների իրավունքների կոպտագույն և համատարած խախտումների մասին միջազգային հանրության պնդումների ինքայլին անցած տարի աշնանը այցելելով Դոհա, Կատարն անվանել էր աշխատողների իրավունքների առումով առաջատար և գովեստի խոսքեր շրայլել ֆուտբոլի առաջնությունը հյուրընկալելու համար։ Today the World Cup in Qatar is a proof actually of how sports diplomacy can achieve a historical transformation of a country. Բելգիական դատախազության համոզմամբ եվրոպացի քաղաքական գործիչների ընտրված կաշառքների նպատակը հենց մարդու իրավունքների կոպիտ ոտնահարումներով, ազատությունների սահմանափակումներով, բռնապետական ռեժիմով հայտնի Կատարի վարկանիշը Եվրոպայում բարելավելն է։ Եվրախորհրդարանում Կատարի օգտին տնտեսական, ֆինանսական, քաղաքական որոշումներ կայացնելը։ Կատարի օգտին թերևս ամենանշանակալից որոշումներից մեկը պետք է դառնար Պարսի սոցիալիստ պետության և Եվրամիության միջև ազատ վիզային ռեժիմ սահմանելու հարցը, որն արդեն Եվրախորհրդարանի օրակարգում էր հայտնվել, սակայն կոռուպցիոն սկանդալի ֆոնին սառեցվել։ We have done already, but Առաջին իսկ պահից Եվրախորհրդարանն ամեն ինչ արել է հետաքննության օգնելու համար, և մենք շարունակելու ենք հետևել, որպեսզի որևէ մեկն անպատիժ չմնա։ Անցած շաբաթներին հավաստիացնում էր Եվրամիության օրենսդիր մարմնի ղեկավար Ռոբերտա Մեցոլան։ Նրա խոսքերով սկանդալում ներգրաված անձինք պետք է տեսնեն, որ այս խորհրդարանը օրենքի կողմում է և որ կոռուպցիան չի կարող արդարացվել։ Կոռուպցիայի նկատմամբ անհանդուր ժողականության մասին Եվրամիության պաշտոնյաների այս հայտարարություններին, սակայն Արեմտյան մամուլը թերահավատորեն է վերաբերում, շեշտելով, որ Կատար գետն ընդամեն այսբերգի գագաթն է, և հիշեցնում եվրոպացի պաշտոնյաների կաշառման բազմաթիվ այլ դեպքերի մասին, այդ թվում Եվրամիության էներգետիկ գործընկեր Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Համաշխարհային մի շարք լրատվամիջոցների հետաքննող լրագրողներին միավորող նախագիծը պարզել էր, որ 2012-ից 2014 թվականներին Ադրբեջանի նախագահն ու նրա մերձավոր շրջապատը շուրջ 3 միլիարդ դոլար են օրինականացրել և այն ուղղել եվրոպացի ազդեցիկ պաշտոնյաներին ու քաղաքական գործիչներին կաշառելու, վերնախավի համար թանկարժեք գույք, ոսկեղեն, պճնանքի այլ առարկաներ ձեռք բերելու նպատակով։ Այդ շրայլությունից օգտվել էին նաև մի խումբ եվրոպացի պատգամավորներ։ Ծրագրողների ներկայացրած փաստերին Եվրամիության հատուկենտ ներկայացուցիչներ բացառապես դատապարտող հայտարարություններով արձագանքեցին։ Իրավական էական գործընթաց այդպես էլ չնախաձեռնվեց։ Thank you.